զգուշացումներ են ստացել արևմուտքից Ադրբեջանում, որ որևէ դեպքում հիմա արդեն Հայաստանի դեմ նկրտումները, մոտեցումները եւ այլն մեծ սպառնալիքներ կարող իրանից պարունակի հենց Ադրբեջանի համար, եւ դա շատ լավ արդեն հասկացել են այնտեղ։ Մյուս կողմից TRIPP-ի ծրագիրը եւ ռազմավարական փաստաթուղթը, որը ստորագրվեց J.D. Vance-ի այցի ժամանակ նաեւ Հայաստան-Ադրբեջան, Ադրբեջանի հետ, Եվրոպական միության EU Gateway ծրագիրը, այսինքն մի կողմից առաջարկում են հնարավորություններ Ադրբեջանին, մյուս կողմից ասում են, որ կպատժենք, եթե հակառակ ճանապարհով գնաս։ Հատկապես երբ Ադրբեջանում տեսնում են, որ Վրաստանի վրա ինչ ազդեցություն է ձևավորվել, համոզված չեն, որ Թուրքիայի հետ ուրիշ կապ կարան դեռ ձևավորել, խոսքին Իրանի տարածքով, այ դա արդեն կլիներ լուրջ փոփոխություն իհարկե, բայց այս պահի դրությամբ Ադրբեջանը նաև Հայաստանից կախվածություն ունի։ Ադրբեջանին շատ ավելի ձեռ է տալիս, որ Հայաստանը լինի ինքնիշխան, քան լինի նորից ռուսական ազդեցության տակ, որովհետև